տիկին Զոհրաբյան, շատ ճիշտ եք նկատում, մեր խմբակցության նիստի ժամանակահատվածում էլ պարբերաբար անդրադառնում ենք այս հիմնախնդրին, որ պետական միջոցների արդյունավետության բարձրացումը պետք է շատ բարձր մակարդակի վրա լինի եւ այն վարկային համաձայնագրերը թե նախկինում, թե ներկայում, որ պետք է վերցնենք եւ օգտվենք, իրականում արդյունավետությունը չափազանց մեծ պետք է լինի։ Պարոն Հարությունյան, առհասարակ օգտվելով նաև հնարավորությունից եւ առիթից, կուզենամ դուք մի փոքր պարզաբանեք եւ ներկայացնեք, քանի որ այս տարին որպես այդպիսին բնապահպանական առումով եւ գյուղատնտեսության առումով ոռոգման համակարգերի, նաև առումով ջրամբարները գիտենք, որ սակավ ջուր կա, ինչպիսի միջոցառումներ եւ ինչ է սպասվում, մի փոքր պարզաբանեք, իսկ ծրագրի մասով ձեզ շատ հստակ հարց է տրվում։ Պարոն Հարությունյան, գումարի չափը հստակ է։ Ժամանակահատվածը հասկացանք, 2042 թվականին պետք է ամփոփվի այս վարկային համաձայնագիրի վերջնական տեսքով։ Որքան գումար է դա կազմում։ Չեք հրապարակում, չեք ներկայացնում։ Ո՞րն է խնդիրը, չեք տիրապետում։ Մենք նման առիթ էլ ենք ունեցել, մատնանշելով կոնկրետ խնդիրը ազգային ժողովում, տեսել ենք հիմնական զեկուցողը նստած դալիճում հաշվարկ անում, որ կարողանա ամբիոնից ներկայացնի։ Պետական միջոցների նկատմամբ չի կարելի սենց վարվել։ Յուրաքանչյուր երկրի քաղաքացի մեր երկրում գիտեք, հարյուր հազարավոր քաղաքացիներ վարկեր են վերցրել։ Մեկ վարկ վերցնելու պարագայում 10 անգամ դնում, վերցնում, վերլուծում, հաշվարկ են անում, բարեկամների հետ խորհրդակցում են, ամենատարբեր ֆորս մաժորները հաշվարկում են եւ հասկանում են ինչ կարող է անդառնալ տեղ ունենալ, նոր վարկ են վերցնում։ Պետական միջոցները չի կարելի սենց մոտեցումով ունենալ։ Պետք է հստակ հիմնավոր լինի ոչ միայն խորհրդարանի, այլ ոլորտի ներկայացուցիչները եւ ժողովրդի համար։ Թե չէ տպավորություն է ստեղծում պիլոտային ծրագիրը, որտեղ գումար են տալի, որ հատվածում պիլոտային ծրագիր իրականացնելու, մեր պետական մարմնի ներկայացուցիչները ափալ-թափալ գնում վերցնում են այդ գումարը։ Շատ հստակ ամեն ինչ պետք է տրամաբանված լինի։